Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանում հաբ կառակելություն տեղակայելու գործընթացում հաջողության չհասնելուց հետո այժմ էլ որոշել է Սյունիքի մարզում հյուպատոսարան հիմնել։ Այս հարցը եղել է մայիսի 25-ին Մոսկվայում կայացած Փաշինյան-Պուտին երկկողմ հանդիպման օրակարգում։ Ուշագրավ է սակայն, որ Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրությունում հյուպատոսարան բացելու վերաբերյալ տեղեկություն չկար։ Հայաստանում ռուսական երկրորդ հյուպատոսություն ունենալու Մոսկվայի ցանկության մասին Հայաստանի գործնախարության խոսնակ Անի Բադալյանը ֆակտրեյմին փոխանցեց, որ պաշտոնական Երևանը դրական է արձագանքել Կապանում Ռուսաստանի հյուպատոսություն բացելու առաջարկին և դեռևս ապրիլին է իր համաձայնության մասին հայտնել ռուսական կողմին։ Ռուսաստանի հյուպատոսությունը Սյունիքում կբացվի արագացված ռեժիմով։ Նշենք, որ ըստ ընթացակարգերի դիվանագիտական այս ներկայացուցչությունը բացելու համար անհրաժեշտ է 1 տարի։ Ինչու է շտապում ռուսական կողմն ու ինչ նպատակ է հետապնդում Հայաստանի հարավում իր ներկայությունը նաև դիվանագիտական ֆորմատով ապահովելով։ Քաղաքական մեկնաբան Ռուբեն Մերաբյանի խոսքով սա շատ վատ և Հայաստանի բացի գլխացավանքից ոչինչ չտվող նախաձեռնություն է։ Այս գաղափարը ի ցույց է դնում Ռուսաստանի ցանկությունը սողացող օկուպացիայի ենթարկել Հայաստանը։ Մերաբյանի խոսքով Ռուսաստանը Սյունիքում հյուպատոսարան է հիմնում Հայաստանի զարգացման ծրագրերը խափանելու համար, ինչը ըստ փորձագետի պետք է կասեցվի։ Խափանարար գործունեությամբ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ընդ որում չի բացառվում նաև Ադրբեջանի հետ միասին, որովհետև Ադրբեջանի հետ Ռուսաստանն ունի հետախուզական տեղեկատվության փոխանակման մասին պայմանագիր։ Սյունիքի մարզը գերտերությունների ուշադրության կենտրոնում հայտնվեց 44-օրյա պատերազմից հետո, երբ սկսեց շրջանառվել Ադրբեջանի Նախիջևանի հետ ցամաքային ճանապարհ տալու հնարավորության հարցը։ 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած հայ-ադրբեջանական սահմանային մարտերից հետո հոկտեմբերին Իրանը Կապանում հյուպատոսարան հիմնեց, հայտարարելով, որ հայ-իրանական սահմանը Թեհրանի համար կարմիր գիծ է։ Կարևորում է Սյունիքը, այո, տենց է պետք լինի, Սյունիքը պետք է շատ կարևորել։ Սյունիքից ընտրված իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանի խոսքով, եթե կառավարությունն իր համաձայնությունը տվել է հյուպատոսարանի բացմանը, նշանակում է դա բխում է Հայաստանի ազգային շահերից։ Նշենք, որ Սյունիքում նաև ռուսական զորքերի հենակետեր կան, սակայն 2022 թվականի սեպտեմբերի 13-ին սկսված ռազմական գործողությունների ժամանակ ականատես եղանք, թե ինչպես են նրանք լքում իրենց վստահված դիրքերը։ Ինչ շահ կարող է ունենալ Հայաստանն այդ օրինակ գործընկերությունից, հետաքրքրվեցին ԿՊԱ-ական Արմեն Խաչատրյանը։ Թող լինի հյուպատոսանը, կմտածենք, ամեն դեպքում դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ են, որևէ վնասակար բան այստեղ ես չեմ տեսնի։ Սյունիքում Ռուսաստանի հյուպատոսարան բացելու տեղեկությունը հայտնվեց Սերգեյ Լավրովի այն հայտարարությունից շատ չանցած, թե արևմտյան պետությունները հայերին հորդորում են ինչպես ռուսաստանի արտգործնախարարներ ձևակերպել ռուսներին քշել Հայաստանի տարածքից։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը համոզված է, որ Մոսկվան նաև այս նպատակով է հյուպատոսարան հիմնում։ Ոչ թե չեմ բացառում, այլ ողջամիտ կասկածում եմ, որ նաև հենց դրանով է պայմանավորված։ Հայաստանն ու Ադրբեջանը բանակցում են միմյանց համար տրանսպորտային ուղիները բացելու շուրջ։ Պաշտոնական Երևանը պարբերաբար հայտարարում է, Հայաստանի տարածքով միջանցք չի պատրաստվում տալ և ճանապարհը պիտի գործի Հայաստանի իրավազորության ներքո։ Արթուր Խաչատրյանի խոսքով ռուսները ցանկանում են վերահսկել այդ ճանապարհը։ Վերահսկել են ճանապարհը, որով հնարավոր է, որ թուրքական պետությունները կապվեն իրար հետ։ Ինչպես պետք է լինի այդ վերահսկողությունը, բայց Փաշինյանին էլի պետք է այդ հարցը տաք, որովհետև ինքը նոյեմբերին ինքնը ստորագրել, որ այն ճանապարհը, որը պետք է Ադրբեջանի արևմուտքը կապի Նախիջևանի հետ, անվտանգությունը պետք է ապահովեն ռուսական, ուրեմն, դաշնային անվտանգության ծառայության սահմանապահ ուժերը։ Անդիմադիր պատգամավորի խոսքով Սյունիքն այսօր կենսական նշանակություն ունի և գերտերությունները ցանկանում են ներկայացված լինել մարզում, սակայն ըստ Արթուր Խաչատրյանի վտանգ կա, որ Սյունիքը կարող է դառնալ նրանց բախման վայրը, ինչը պետք է բացառել։